Ček, menka a genžovo vunček. Ať beselka, tu pěte, hete vůmek už a direk, des numek te inč besen, porcum mes lerecne, šat hajab, uvaki, kamajakan, anžatumen chusapore, jete, menk a steveng, bojkotumen, mistere kamčeng bojkotum, irek dranic kaškan vaše. Դուք ճիշտ եք, որ այո, պետք է դիմենք ռադիկալ միջոցների, որը ես կարծում եմ, իհարկե նման հայտարարությամբ նաև մենք հանդես ենք եկել եւ հայտարարությունը նաև ողջունել են բոլոր այն անձին, ովքեր որ հավաքված էին խորհրդարանի դարպասների մոտ, դուք տեսել եք. Ռադիկալ միջոցներից ես կարծում եմ, որ զուգահեռ սահմանադրական դատարան ողող ներկայացնելու, դիմում ներկայացնելու հետ, պետք է տեղի ունենան զանգվածային ողոքի ակցաներ, համատեղ խորհրդարանական այս 4 ուժերի եւ նաեւ խորհրդարանից դուրս գտնվող այն բոլոր ուժերի հետ, ովքեր որ դեմ են այս կուտակային, պարտադիր կուտակային հարկահավաքին, պետք է լինի համատեղ բողոքի ակցաներ եւ ես կարծում եմ նաեւ պետք է իրականացվի հանրապետական գործադուլ այս օրենքը տապալելու, օրենքի կիրառումը տապալելու համար եւ հենց դրանից կարող են նրանք վախենալ։ Իսկ սահմանադրական դատարանը դա ուղղակի գործիք է, որը զուգահեռ մենք պետք է օգտագործենք, այսպես կարող եմ ասել։ Այն որ պետք են ռադիկալ միջոցներ, դա միանշանակ է, այն որ պետք է դա արվի համատեղ ուժերով, դա կարծում եմ նորից պահանջ է, որը բխում է բոլորի շահերից, և միասնական այդպիսի գործողություններով մենք կարող ենք ունենալ հաջողություն։